Osmanian Kaysrutyan yev Turkiayi tarber varchakarkheri kogmits tsragrvel yev irakanatsvel e hay zhogovorti tsegaspanutyuna. Hayastana yev hay zhogovurte sharunakelu e paykhara tsegaspanutyan hetevankneri haghtaharman hamar iravakan pahanjneri gortsantatsa ughvats Turkiayi dem vorpes Osmanian petutyan iravahajorti. Հայաստանը դատապարտում է Թուրքիայի հայոց ցեղասպանության ժխտումը, հայոց ցեղասպանության ճանաչումից, դատապարտումից ու պատմական հատուցումից հետո է միայն սկիզբ դրվելու հայ եւ թուրք ժողովուրդների պատմական հաշտեցմանը։ Հարգելի հայրենակիցներ, մեր բոլորի համար, հայ ժողովրդի համար կան անառարկելի ճշմարտություններ եւ այս նախադասությունները նաեւ այդ անառարկելի ճշմարտությունների շարքում են, որոնք արտահայտում են մեր բոլորի միասնական կամքը։ Բացի դրանից նաեւ դրված են մեր պետականությունների նպատակների եւ խնդիրների հիմքում։ Ես կարծում եմ, որևէ մեկիս համար խնդիր չէ դրանք բարձրաձայնել անհրաժեշտության դեպքում եւ ուզում եմ վստահ լինել, որ Վարչապետի աթոռին նստած անձի համար այդ բարձրաձայնումները եւս խնդիր չեն։ Ավելին, Արցախը Հայաստան է եւ վերջ ձևակերպումն էլ հենց արվել է Վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի կողմից, հետևաբար նաև ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի մեկնաբանությունները ճիշտ տալու համար ձևակերպեմ հարցս հետևյալ կերպ. Այս նախադասությունները, որոնք մեր միասնական կամքն են արտահայտում, կարող են հնչեցվել Վարչապետի աթոռը զբաղեցնող անձի կողմից ու նաև իր կողմից, այսպես ասենք, տված բանաձևումը Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ամբյոնին իր կողմից չմոտենալը եւս կդիտարկվի այս նախադասությունները կրկնելուց խուսափել։ Արդյունքը պատասխանի Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Որպես հուշում Տիկին Մկրտչյան, ժողովրդի կողմից ընտրված վարչապետ։ Ուրեմն ուզում եմ մեր ընդդիմադիր գործընկերներին հիշեցնել կամ խորհրդալ վերընթերցել Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրը հաստատված այս դահլիճում Հայաստանի խորհրդարանի կողմից, խորհրդարանականների կողմից, այնտեղ սևով սպիտակի վրա գրված է Հայաստանի Հանրապետության կառավարության, որը գլխավորում է վարչապետը, դիրքորոշումը հայոց ցեղասպանության շուրջ, կարծում եմ, հավելեմ նաև, որ երբևէ որևէ Հայաստանի իշխանություն եւ հույս ունեմ նաև ապագայում Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն որևէ փորձ անգամ չի անի կասկածի տակ դնել հայոց ցեղասպանության պատմական փաստ լինելու հանգամանքը, այսինքն համեցեք արձագանքի համար։ Նախ նիստվարողին Հայաստանի Հանրապետության ժողովուրդը երբեք ուղակի ընտրությունների միջոցով Հայաստանի Հանրապետության վարչապետը չի ընտրել, սա արձանագրենք անցնենք առաջ։ Ես արդեն ասացի, որ վարչապետի հաստիքատիրոջ չմոտենալը ամբյոնին կդիտարկվի ուղակի իմ կողմից մեջբերած նախադասությունները չկրկնել, ինչը ուղակի արձանագրենք։ Վատագույն ընտրությունը, որ կարելի էր անել, ես ներողություն եմ խնդրում, բայց պիտի ասեմ, որովհետև ամբյոնին մոտեցած անձը անգամ չի հերքել քելես ամեն ինչ եւ որևէ մեկին սահմանված ժամկետներում դատի չի տվել։ Վատագույն ինչ կարելի էր անել, հայոց ցեղասպանության վերաբերալին պնդումները կրկնելու փոխարեն օմեգային ամբյոնի մոտ ուղարկելներ։ Ակնհայտ է եւ հասկանալի, որ ինչու են ձեր պատգամավորները իրենց հարցազրույցների ժամանակ պարբերաբար ասում, որ մենք պահանջատեր չենք եւ խնդիրներ չունենք Թուրքիայի հետ, նրա համար որ դուք ինքներդ չմոտեցաք ամբյոնին եւ դրա մասին չխոսեցիք։ Այն պատճառով ձեր շրջապատող օլիգարխներն են ոգևորված նրա հետ կապված, որ սահմանը կբացվի եւ իրենք դուրս ծառայություններ կմատնեն։ Հանջատեք միկրոֆոնը Տիկին Մկրտչյանը։ Տիկին Մկրտչյան, խնդրում եմ կոռեկտ արտահայտել։ Դժվար է ձեզ նախազգուշացում։ Դժվար է արձանգանքել սույն բարակույտին առանց անցնելու քաղաքավարության սահմանները, ինչևէ ես կփորձեմ։ Ինչպես եւ շատ դեպքերում այս անգամ եւս ակնհայտ է, որ ձեր մտածածը չի համապատասխանում իրականությանը, կամ գոնե ձեր փորձը ցույց տալ, թե դուք իսկապես այդպես մտածում եք, իսկ ցավոք սրտի շատ սահմաններ բացել չեմ կարող, կարող եմ ուղղակի խորհուրդ տալ բարևել Նարիմանովին Տիկին Մկրտչյան։ Հաջորդ հարցի համար